Երևանի ավականու ընտրություններին մասնակցող ելքդաշինքի անդամները հստակեցնում են նախընտրական քարոզարշավի երթուղին։ Արաբ Կիրում Նիկոլ Փաշինյանին լսում են պատուհաններից։ Դուք հնարավորություն ունեք նոր թափ հաղորդելու դրական փոփոխությունների այն գործընթացին, որ ապրիլի 2-ի խորհրդանական ընտրություններին սկսվել է ելքդաշինքի փոքր, բայց շատ կարևոր արդյունքի արձանագրմամբ։ Ելքի թեկնածուները քարոզում են նաև Տարոն Մարգարյանի նախընտրական շտաբի մոտ։ Ում եք վստահում։ Տարոն Մարգարյանին։ Նիկոլ Փաշինյանը եկել է ձեր բակ եւ քարոզել։ Չէ, եկելա, բարով էլ թող գնա իր աստուն։ Չեք հավատում։ Չէ։ Ինչու՞։ Չեմ ուզում հավատամ։ Նիկոլ Փաշինյանի ու նրա ղեկավարած ուժի նկատմամբ առավել բարյացակամ են նարդի խաղացող տղամարդիկ։ 100% Իրան ենք ընտրելու, ախպեր, ես եմ Իրան ենք ընտրել։ Ինչու՞ եք։ Ինչի՞։ Որպես լավ տղա, ճիգարով տղա, ժողովրդական նկատմամբ, ժողովրդի կողմից, ես Իրան Լևոնի Վարդան բանատարի։ Փաշինյանին շատ շուտվանից եմ ճանաչում։ Ես գտնում եմ, որ ասենք ինքը կարա աշխատի։ Ազգային ժողովի ընտրությանը ելքդաշինքին քվե տված տատիկները խոստանում են Երևանու ավականու ընտրություններում էլ նույն կերպ քվյարկել։ Զգում եմ, որ կարող է իրոք փոփոխություն լինի։ Նիկոլ Փաշինյանն ընտրելու է։ Ես այդ կուսակցանը հավատում եմ։ Ելքա, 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 ելքա։ Բայց ահա Նիկոլ Փաշինյանի ջերմագին ողջույնը տիկնոջը չի համոզում։ Ես ոչ մեկին չեմ։ Ասաքո փոխտան տանք, չէ՞ թե շի բաո։ Եթե չեմ ուզում։ Այդ ինչու՞ չեք հավատում, որ ասում եք չեմ։ Նրա հարևանուհին կողմնորոշված է, նա գործող քաղաքապետի կողմնակիցներից է։ Ինչի՞, որտեղ նա միայն աշխատանքային փորձ ունի։ Իսկ դա բավարարյա։ Այդքան հեշտ չի տնտեսությունը այսօր կառավարել Երևան քաղաքը։ Տարոն Մարգարյանը անարդյունավետ եւ խայտառակ վատ կառավարման եւ կոռուպցիոն ռիսկերով զուգադրվող կառավարման մեծ փորձ ունի եւ ես այո կոռուպցիայի փորձ ունեմ իմ պետական պաշտոնյա լինելու ընթացքում մի քանի միլիոն դոլարի ունեցածք չեմ վաստակել ավելին պնդեց Փաշինյանը ինքը Տարոն Մարգարյանի համեմատ բազմաթիվ առավելություններ ունի ամենապարզ առավելությունը էսի տարբերություն Տարոն Մարգարյանի Երևանի գրեթե բոլոր բակերում եղել է եւ եթե կա ինչ որ բակ որ չեմ եղել հաստատ էս քարոզարշավի Այսինքն Երևանը ինձ համար ոչ թե ծառայական մեքենայի պատուհանից երևացող պատկեր է, այլ կոնկրետ հասցեներով բակեր։ Իսկ եթե մայիսի 14-ին քաղաքացիները ձայնը տան ելքդաշինքին, Նիկոլ Փաշինյանը խոստանում է Երևանը դարձնել միայն դրականով աչքի ընկնող քաղաք։